Սերը կարող է փոխարինել ամեն ինչին, իսկ սիրո փոխարեն չկա ոչինչ, ոչ մի տեղ։ Ծրագրին աջակցում են Լեդի Լիանի գեղեցկության սրահը, Մաշտոցի 17, Արսո տղամարդկանց հագուստի սրահը, Մաշտոցի 7, Ալեն Էլեն դիսկո ակումբը, Աբովյան 3. Գործել, ասել է Հյուգոն։ Բարև, կրկին եթերում սիրել եմ Եվլե։ Իսկ դա նշանակում է, որ առաջիկա 30 րոպեները համեմված են լինելու սիրո տարբեր դրսևորումների վերլուծություններով, հետաքրքիր մտքերով եւ իհարկե անակնկալներով։ Աննա, ինչ ես կարծում, գործարար աշխարհում կան արդյոք իսկական ընկերական հարաբերություններ։ Սա շատ բարդ եւ միանշանակ պատասխան չակնկալող հարց է, սակայն կարծում եմ հնարավոր է, թեև ինքս նախապատվությունը տալիս եմ գործը գործ, ընկերությունը ընկերություն Աստվածին։ Իսկ եթե գործնական հարաբերությունները սողոսկում սերը եւ բացանում սրտի աչքերը, ինչպես վարվել։ Այդ դեպքում գիտես, սիրո հետ խաղալ չի կարելի։ Այն զգացմունք է, որը հնարավոր չէ թաքցնել։ Կգա մի պահ, երբ ափեապ լցված սրտից հրաբխի նման կժայթքի սերը, եւ այն հաշվի չի առնի ոչ գործնական, ոչ ընկերական հարաբերություններ։ Բայց ինչ ես կարծում, արդյունքում գործը չի դուժի։ Ճիշտ հակառակը, ես այնպիսի դեպքեր գիտեմ, նույնիսկ անձանց գիտեմ, ում կյանքում գործնական հարաբերությունները վերաճել են սիրո։ Ի դեպ, այսօրվա մեր հյուրը հենց նրանցից մեկն է, կարծում եմ ժամանակն է։ Եվ այսպես, դիմավորեք սիրված, ճանաչված դերասան եւ իհարկե վաստակավոր արտիստ Հովհանես Բաբախանյան։ Հովհանես, այ լսեցիր մեր նախաբանը։ Կարծում եմ քո կյանքում նմանատիպ դեպք է պատահել եւ դարձել այն ճակատագրական։ Փորձեմ մտքերս հավաքելով գնալ առաջ։ Ուրեմն ինչ տեղի ունեցավ։ Ես եւ իմ Անուշիկ տիկինը, Մարի Մսրյան Բաբախանյանը, որին շատ սիրում եմ, աշխատում ենք միասին Երևանի Հրաչի Ղափանյանի անվան դրամատիկական թատրոնում։ Առաջին անգամ նրան տեսել եմ 1984 թվականին, բայց հարաբերությունները գործնական, բնականաբար մենք կոլեգաներ էինք, աշխատում էինք, բեմում խաղում էինք, մի շարք ներկայացումներում միասին։ Չեմ կարող ասել, որ չէի նկատում նրա գեղեցկությունը, բայց չէի նկատում այնպես, ինչպես որ նկատվեց հետո։ Եվ առաջին, այսպես ասած, ոչ գործնական հանդիպումը տեղի ունեցավ երևի 89 թվականին, ասում եմ երևի, որովհետև ես թվականները լավ չեմ հիշում։ Այդպես, մեր ընդհանուր ընկերուհիներից մեկի հետ Մարին անցնում էր փողոցը, փողոցի կենտրոնում հանդիպեցինք ու չգիտես ինչու մեր ընդհանուր ընկերուհին որոշեց մեզ ծանոթացնել։ Մենք երկուսս էլ ժպտացինք, ասելով, որ մենք արդեն 4-5 տարի է միասին աշխատում ենք եւ մենք ծանոթ ենք։ Բայց այդ օրը զգացի այն, ինչ որ հեքիաթներում է ասվում, ինչ որ պատմվածքներում, սիրավեպերում ասվում է սեր առաջին հայացքից, հանկարծ հասկացա, որ ես նկատեցի աղջկա մեջ բաներ, որոնք մինչ օրս չեմ նկատել։ Հանկարծ ինձ ավելի հմայեց, հետո հասկացա, որ սկսեցին գիշերները հաջորդել իրար, գիշերներ, որոնց ընթացքում ես չեմ կարողանում քնել, ես սկսում եմ անընդհատ մտածել Մարիի մասին, ու այն օրը, երբ հասկացա, որ ես արդեն 2 տարի է սիրահարված եմ ապագատիկնոջս, արդեն եկանք ու հասանք 91 թվական, նոյեմբերի 7, այդ օրը իմ կուրսի ղեկավարը, Հանգուցյալ Զավեն Տատինցյանը, Աստված հոգին լուսավորի, հրաշք մարդ եւ փայլուն ուսուցիչ, հրավիրել էր իր ներկայացման պրեմիերային, որը կայանալու էր Պատանի Հանդիսատեսի թատրոնում, Մողեսը ներկայացումն է, այդպես է կոչվում, Մողեսը։ Ես Մարիին հրավիրեցի, ասացի, գնանք միասին այդ ներկայացումը դիտենք։ Լավ, գնացինք։ 1991 թվականի նոյեմբերի 7-ին առաջին ձյունն էր այդ տարվա եւ մենք Մարիի հետ, այսպես ասած, դուրս եկանք, չէ՞,
մեր Երևան լեզվով ասած, ասում եմ, միասին դուրս են եկել։ Այդպես դուրս եկանք ու որքան էլ տարօրինակ թվա, բայց հավատացեք, իսկապես հենց առաջին իսկ օրն եմ ես արել ամուսնության առաջարկությունը։ Մարին, իհարկե, ես ավելի անլուրջ տպավորություն թողեցի իր վրա, քան թողել էի մինչ այդ։ Ժպտաց, ծիծաղեց, բան ասաց, եղավ հող ջան, դե լավ, առայժմ։ Ես ուղեկցեցի իրեն տուն, հետո երկրորդ, երրորդ, չորրորդ և հաջորդաբար շարունակվող օրերը, որ հանդիպեցինք, Մարին տեսա, որ ես շատ ավելի լուրջ եմ նայում այդ ամենին, քան տպավորությունն է։ Եվ ես բնականաբար վերահսկում էի ինձ, որպեսզի դա չլինի խոճապի արդյունք, իսկ չէր, ինչու, որովհետև երկու տարի ես իսկապես սիրում էի Մարին ու հետևում էի քայլ առ քայլ, ու անում էի ամեն բան, որպեսզի Մարին դա չզգա, որովհետև կինը երբ զգում է, որ տղամարդը անտարբեր չի իր նկատմամբ, նա այդ կողմից կարծես թե սկսում է հայելի զգալ, հա, եւ ամեն անգամ զգուշանում է, կոկվում է, այո, չի մնում իր բնական դիրքի մեջ, ինչպեսին որ պետք է նա լինի։ Դրա համար ես ամեն բան անում եի, որ տպավորություն լինի, որ մենք կոլեգաներ ենք։ Ինչպիսի կերպար տեսար նրա մեջ եւ այդ որ կերպարը գերեց քեզ։ Երբ նայում ես աղջկան ու նրա մեջ տեսնում ես քո ապագա ձագուկների մորը, քո ապագա երեխաների մորը, եւ սա կարեւոր երևույթ է։ Ընտանիք ասվածը այդպես մատների արանքով նայելիք մի երևույթ չէ, չի կարելի հումորով ասված ամեն մարդու հետ ամուսնանալ։ Որը կնորեդ կնոջ մեջ տեսնել թշնամուտ, բայց դարձյալ սիրել նրան։ Դա տղամարդուն սազում է կնոջ հետ այդքան թշնամանալ, որ մի հատ էլ թշնամի դա։ Չէ, եթե մենք չչարացնենք կանանց, մենք տղամարդիկս, ամենաառաջինը չխափենք, չխոստանանք, որպեսզի նրանք հույսեր չփայփայեն, չէ՞։ Այս խափելը գիտեք, չէ՞, կարող է լինի հայացքով, կարող է լինի մեկ անգամ ավել ժպտալով, երկու կոմպլիմենտ ավել անելով, այսպես կարող է հուսադրենք աղջկան, նա սկսի սպասել, գիշերները չքնել, մտածել, տանջվել եւ այլն։ Պետք չի խաղալ որևէ մեկի հետ, ցանկացած աղջկա դեպքում պետք է մենք տղամարդիկը հիշենք, որ նա ինչ որ մեկի դուստրն է, ինչ որ մեկի ընկերուհին է, ինչ որ մեկի մայրն է դառնալու վաղը, եւ հնարավորինս չփխցենք, չխափենք, չկեղտոտենք, որպեսզի նա մնա մաս մաքուր, հայուհի, վաղը դառնա հայ մայրիկ, ծերանա դառնա հայ մամի, կանուշիկ տատիկ եւ այլն եւ այլն։ Կարծում եմ այժմ ճիշտ ժամանակն է, որպեսզի տղավար հրավիրենք նաեւ Մարիին։ Ողջունեք։ Ողջույն Մարի, ուրախ ենք քեզ տեսնել սիրելեմ Եվի տաղավարում եւ պարտանում ենք ձեզանով, որ դուք այսքան գեղեցիկ սիրո զույգ եք։ Ինչպիսի տղամարդ է Հովանեսը ձեր կյանքում եւ ինչ խենթ քայլերի է դիմել հանուն ձեր սիրո։ Իդեալական տղամարդ։ Շատ գովել իհարկե չեմ կարող, որովհետեւ դա քիչ անհարմար կլինի, որտեղ պետք է շատ գովեմ։ Քիչ էլ չեմ կարող, որովհետեւ անարդար կլինի։ Ամեն լավը լռեմ։ Եղել են հետաքրքիր եւ խենթ քայլեր Հովանեսը ձեզ մատուցել։ Երևի շատ-շատ դեպքեր, որոնք հնարավոր չի երևի պատմել։ Քիչ անհարմար կլինի պատմել, անկարելի է։ Ինչպես սկյուդերներ ասել, ամուսնացողները աչքերը 4 արած պետք է նայեն ամուսնությունից առաջ եւ կիսափակ պահեն ամուսնությունից հետո։ Այ ինչպես եք վարվել դուք մինչ ամուսնանալը եւ արդյոք ամուսնությունից հետո ինչ որ թերություններ կամ առավելություններ եք բացահայտել միմյանց միջև։ Եթե մենք ժամանակ ունենք պատրաստվելու եւ գնալու ժամադրության, հա, 2-3 ժամ պետք է ձգված լինենք, հիմա ամբողջ կյանքդ պիտի ձգված լինես, որովհետեւ սիրած տեղակը գալիս է քեզ հետ ապրելու, որպեսզի դու նրան չհիասթափեցնես։ Սա շատ կարեւոր երևույթ է։ Իսկ եթե դու դրան պատրաստ չես, եթե դու հոգնում ես, հոգնող մեկնես, ուժդ էներգիա չի երկու, մի ամուսնացի, մենակ քո համար հանգիստ ապրի, ոչ լողացի, ոչ լվացվի, հանգիստ քո համար խռմփացու վերմակի տակ, առավոտ ջան վեր կաց ու գնա գործ։ Այսպես պիտի ավելի պատասխանատու լինել, եթե 4 արած աչքերով նախամուսնական շրջանում են ապրում, ապա պետք է 8 ու 16 անեն հետո արդեն, լավ։ Բարձր, իսկ այդպես դժվար չէ։ Դժվար է, իսկով է ասում, որ հեշտ է, իսկ կյանքը հեշտ է, չէ։ Իսկ դժվար է սիրել կյանքում թե բեմում, տարբերություններ կարող եք ասել։ Եթե կյանքում սիրում ես, գիտես ինչ բան է սերը, ճշմարիտ սերասպածը ճաշակում ես,
ապա բեմում էլ բեմական կյանքում դա կարողանում ես ներկայացնել, որովհետև շատ նուրբ, շատ նեղմ երանգներով համեմված զգացմունք է, սերը, այդպես հենց այնպես չես ներկայացնել, էլի։ Այդ դեպքում ի՞նչ է սերը։ Մարի ջան, դու շատ բան գիտես, ասա տեսնեմ ի՞նչ է սերը։ Լավ ասեմ, ըստիս սերը իսկապես աստվածային զգացմունք է, աստվածային, պատահական չի, որ ասում են աստված սեր է, երբեք չի ասվում, աստված խանդ է, աստված ջուր է կամ, չէ, աստված սեր է, եթե Գրուշասը իր հայտնի գործերից մեկում ասում է, որ դուք անդատ մեջբերումներ եք, անդես էլ որոշեցի, մի բան էլ ես գիտեմ, ասում է, կարևորն այն է, որ ես հենց սերն եմ սիրում, ինքը սեր ասված է, եթե սիրում ես այդ զգացմունքը, դու գնում ես այդ զգացմունքի հետևից, ընդունում ես սերը քո մեջ, դու էլ ընդունվում ես սիրո կողմից, սա կարևոր երևույթ է, տալ և ստանալ, շատ դժվար չի սիրել, ուղղակի պետք է սկսել սիրել, պետք է սովորել սիրել, պետք է չամաչել սիրել, պետք չէ ձագուկներից թաքցնել այդ սեր ասվածը։ Մարի, Հովանեսը մինչ քո տաղավար հայտնվելը բնութագրեց, թե ինչպիսի գեղեցկուհի կին ունի Հովանեսը։ Ինչպես կբնութագրես դու Հովանեսին։ Իհարկե, հնարավոր չէ նրա արտաքին դիմակայել, ճշմարտություն է, չէ՞ իրաք, և հոյակապ մի անհատականություն, որի կողքին ապրելը միայն երջանկություն է։ Քանի որ խոսում ենք սիրուց, բնական է, որ պետք է խոսենք խանդի մասին, չէ՞, որ ասում են, որ խանդը սիրո զույգն է, երկվորյակն է։ Ճիշտ է, որ խանդը անկառավարելի է, այն զգացմունքներից է, որը չի ենթարկվում ողջամտությանը։ Ես ամենևին էլ համաձայն չեմ այն մտքի հետ, որ ասում են, վեճերը նորոգում են հարաբերությունները, խանդը նորոգում է հարաբերությունները։ Չէ, խանդը մի տհաճ ու չսատկող որդ է, որը եթե բնակություն հաստատեց քո մեջ, հա, դրանից ազատվելը շատ դժվար է, բայց սա շատ կարևոր երևույթ է, տեսեք, այդ խանդի որդը սերմանում է զուգընկերդ քո մեջ, քեզնից չի, ես դա հասկացել եմ, մարդը ինքն իրեն չի նստում տրամադրում և սկսում խանդել, այ եթե զուգընկերուհիդ առիթ է տալիս, որ դու խանդես, հա, դու արդեն սկսում ես անընդհատ խանդել, իսկ եթե կասկածելով սիրեցիր, նշանակում է արդյունքում դու կստանաս հավասար է խանդ, ու դու կսկսես անընդհատ խանդել, դու կլինես հիվանդ մարդ։ Ես գտնում եմ, որ ընտանիքում 99%-ը կախված է տղամարդուց, 1%-ն է կնոջից կախված, բայց կարևոր բան է, կինը պետք է կարողանա գնահատել իր իսկ կողքի տղամարդուն, վերջ, ասում են, չէ, կինը կարող է տղամարդուն գեներալ սարքել և հակառակը, այս սա է, որքան նա ձգտի իր իսկ տղամարդուն գեներալ սարքել, այնքան գուցե դա ստացվի նրանց երկուսի մոտ։ Մենք այսօր մեր տաղավարում ենք հանդիսատես, որոնց շարքում նստած են նաև ձեր երկու գեղեցկուհիները, աղջիկները, Էլենը և Լիան, և կարելեն, և կարծում եմ նրանք են ունեն արտահայտվելու ցանկություն և ինչ-որ բաներ ձեզ փոխանցելու, խնդրեմ կարող եք խոսել։ Հայրիկն ու մայրիկը մեզ համար իդեալ են ուղղակի, նրանց պատմածները, նրանց ասացները մենք շատ լուրջ ենք ընդունում ու ես կարծում եմ, որ դա կարևոր է, մայրիկն ու հայրիկը մեզ համար ուղղակի, չասեմ օրինակ, ուղղակի նրանք մեզ համար ամեն ինչ են։ Նախ ուզում եմ ողջունեմ ձեզ, ձեր ընտանիքը, շատ ուրախ եմ, որ Հայաստանում կա այսպիսի ընտանիք, և մի այսպիսի հարց ունեմ, դուք աշխատում եք նույն բնակավարում, ամբողջ օրը համարյա թե միասին եք, դա ձեզ ավելի շատ օգնում է ձեր ամուսնական կյանքում, թե՞։